Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկաց եկեղեցու դահլիճում նկարիչ Գարան Էմանուկյանի հիշատակին նվիրված իրիսկ նկարների ցուցադրություններ, որը կազմակերպել էր նրա եղբայրը։ Գարան Էմանուկյանը երաժիշտ էր, բայց տարիներ առաջ համարձակվեց վերցնել վրձինը և արարեց նկարներ, նշում է նրա եղբայրը։ Ես որոշեցի իր աշխատանքները ցուցադրել, հանրությանը ներկայացնել, որ տեսնեն ինչ առանցքություն է թողել։ Ցուցադրվեցին նկարչուհի և ինքնանկարները և բնական նկարչական գործերը։ Նկարչուհին իր ձեռը դեպի երաժշտություն նույնպես անմահացրել էր իր նկարներում։ Տեր Վահան Քահանա Ազարյանը նշում էր, որ երկար տարիներ էին ճանաչել էր Գարան Էմանուկյանին, ծանոթեր նրա աշխատելաոճին և ձգտումներին։ Վերջին մի քանի տարիներում ծանոթ լինելու մեկ հետո զարմացնում էր իր աննահանջ համարձակությամբ անելու մի բան, որին ինքան համար էր։ Գարան Էմանուկյանին և նրա աշխատանքներին ծանոթ էր գեղանկարիչ Փափակ Ալոյանը, ով անկեղծացավ և նշեց, որ նկարչուհու ձեռագիրը տարբերվում էր բոլորից։ Ճանաչում էի որպես սկզբում երաժիշտ, որտեղ նա երաժիշտ էր, իսկ հետո ամբողջությամբ նաև նվիրվել էր կերպարվեստին, և կերպարվեստի բնագավառում ցանկացած, ուրեմն բնագավառում, եթե մարդը նվիրվում է, անպայման արդյունք էր լինում։ Ներկաները և դիտում էին նկարները և հիշում նկարչուհուն, հիշում էին պատմություններ Գարանեի հետ կապված։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։